շատ շատերի չեմ եղել, ձեր գիտեցած, որ արդոնյալ պայմաններում եղած լինեին ինչև այսօր, հասկանալի է։ Չեք հարցակնվել այսինքն։ Ինչու համար այ արդյոք։ Սպառնալիքների հետ կապված պատգամավոր, Տիկին Բաղդասարյան, ուրեմն հիմա դուք այդքան տարիքով փոքր աղջիկ եք, ես ձեզ մի բան եմ ասում, դուք ինձ սպառնացել եք։ Հա ինչ ասես, կարող է խոսել մարդիկ, ոչ կարելի է դուք Արադ Միսեյաններ ասում, ոնց ասենք ձեզ, որ հասկանաք պոլիտիկան։ Եթե իրավաբանը ուրեմն դիտավորյալ այդպեսի խայտեր եք գցում, որ մարդկանց ռեցինգը բարձրանա, դիտավորյալ այդպեսի բաներ են, կարող է այդ մարդը գնաց խապեց նրան, նայել լավ ասեց սխալվել, հետո կտեսնեք, որ այդպես Արադ Միսեյանն ասում ինչ որ փաստեր կան, պարոն Միսեյան, հիմա պաշտոնական հայտարարում եմ, դրա դիմաց հիմա հետաքրքրվում են, եթե այդպես ուրեմն զպարտել են, պետք է պաշտոնական հայտարարում թող իրավապաների գիտություն ընդունեն, հենց հիմա պաշտոնական հայտարարում։ Պարոն Ղկասյան, Նազելի Բաղդասարյանն ասում էր, որ չեմ ճանաչում, բայց ինքը ասում էր, որ դուք չեք կարող չճանաչեք։ Հիմա այսքան մարդ կա, այսքան մարդը ինձ հարցազրույց ենք վերցրում, ես հիմա որին ճանաչեմ, այնքան ինձ անից հարցազրույց, բայց ինքը գյումրեցի է, փոքր է, շատ իրար չի բռնում, այդ անունը գնացել եք իր մոտ, այդ փոքր է, այո, ձեզ ինչ միջոցներ կային, որ իցնողներն են խառնել, փոխհատկացում եմ արել, տվել եմ իրենց խանութների տեղեն տվել, մեկին ավտո փոխհատկացումներն արել, այնքան ձեզ պետք է մի քիչ կրթական լրատվական բան անել, ինստիտուտը ավարտել, դες ինչ հարցեր եք տալիս, անարմալ, դες ինչ հիմքով եք տվել, քաղաքապետը ինչ հիմքով է տալիս, աղջիկ, եթե օրենքով հասանելի ինչ հիմք հիմա ածել են վերջին 2-3 տարվա, գնացեք լավն է, գնացեք լավն է, այդ հարցեր կա լուրջ բաներ ասեք, այդ ցտից բաներ, ճրջի մտին բաներ դից չի գնա, այնքան ենք խոսած այդ Ալեքսանդրապոլ 18 համարի հյուրանոցը, այնքան ենք խոսած այդ դրա վրա, որ այնքան ենք խոսած, ուրեմն լսիք, գնացեք հանք արդյունաբերությունը, գնացեք 100 հարկանի 100 ուրեմն տեղանոց հյուրանոցների մասին մտածեք, գնացեք ձեր տերերի միլիարդների մասին մտածեք, մենք բանկերի տակ տանջվում ենք, մեր տերերն ովքեր են, մենք հարուստ չենք, այ գնա ուշադիր ելիք, հիմա ասել եք փոքրիկ ես, կարող եք ինչքան փոքրիկ եմ, պարոն Ղկասյան, օրինակ ես ուրեմն ունեմ գնացեք, բացեք, գնացեք Յունի բանկերը, գնացեք բացեք մտեք Յունի բանկերը, մնացած տեղը տեսեք ինչքան մենք բանկերի տակ հիմա այս պահին ամենամեծ Պարոն Ղկասյան, երկրորդ տեսնին Վարդան Ղկասյանը փոքրուց աշխատել է, եւ մենք խորհրդային միության ժամանակահատվածում այնքան աշխատանք ենք տալու, այնքան կոորդինացիա ենք զբաղվել, որ Գուլման ասկերենի տրիկոտաժի, կոշիկի, հացի արտադրամասեր, հասկացար ատրակցիոններ, ռուսա, մենք աշխատել ենք դիշերից մեծ Շիրակի դաշտավանի համար առաջին ֆերմերն ենք եղել, հասկանալի է, բաների արտադրամաս, ես չգիտեմ, մենք մինչև քաղաքապետ լինելը ես եկեղեցիներ եմ կառուցել, ողորմած եմ եղել, մարդկանցներ եմ եղել, հասնող եմ եղել, այնպես որ իմ ապրածքյանքը բոլորի աչքի առջև եղել, դուք ձեր մասին մտածեք, գնացեք օֆշորների մասին մտածեք, օֆշորների ինչի ասել, որ ինչ անես դու, քիզի, ես չեմ ասում, որ հերոստատեսյան ծույցնա, ես անում եմ, որ իմ հոգիս հանգիստ լինի, ես անում եմ, որ հոգիս ավանդեցի, երբ որ հոգիս ավանդեցի, դի ինձանից հարցում եմ, որ իսկան բանը կարոցեցի, բա աստծուն փրված էր, ինչը չկարոցեցի, ես մի եկեղեցի չեմ վերակառուցել, գնացեք մտեք ամբողջ Հայաստանի Հանրապետության բոլոր եկեղեցիները, տեսնեք իմ մոմակալները ամեն մեկի 500,000 դոլարանից ասնան, մեղքերի թողության համար են ավելի շատ մարդիկ եկեղեցի կառուցում, որ խիղճը հանգնի, ոբել հիշան, ինչ ասում եմ, մեղքերի թողության համար են ավելի շատ անում, որ երևի շատ է մեղքով, ասած լինես, ես շատ մեղք եմ գործել, այո, ես շատ մեղք եմ գործել, երբ որ Գրիգոր Նարեկացին ասում է, եթե իմ մեղքերս դնես կշերկի մի նժարին, իսկ Արարատ լերը մյուս նժարին, իմ մեղքերս կգերազանցե Արարատ լերին, երբ որ ներսես շնորհալին իր հավատով խոստովանի մի մեջ 24 տանից տան վերջում ասում է, եւ ողորմյակ ու արարածոց եւ ինձ բազմամեղիս, եթե նրանք մեղավոր են, բա ես ով եմ, որ ասեմ մեղավոր չեմ, դու ուզում ես ասել, ինչ ես ուզում ասել, տղա ջան, այդքան փոքր տղա ես, աֆերիստ ես, պարոն Ղկասյան, հիմա դուք արտահայտություն, մի րոպե, արտահայտություններ թույլ տալիս, որոնց համար պետք է նաեւ պատասխան տալ, ի՞նչ նշանակում փոքր ենք, մի վարկյան, ի՞նչ նշանակում փոքր ենք, ի՞նչ նշանակում տերեր ունենք, դուք դրանց պատասխանը կարող եք տալ, ի՞նչ նշանակում փոքր, դու փոքր չես մեզանից, հա փոքր ես, փոքր բոլորս էլ ինչ որ մարդկանցից, բոլորս էլ ինչ որ մեկից փոքր են, դուք էլ ձեզանից տարիքով մեկից եք փոքր, հա ինչ է, ես բա տերերը ովքեր են, մեր տերերը ովքեր են, որտե՞ղ ասում եք, բարո Ղկասյան, Նիկոլ Փաշինյանը մանավոր է առաջադրել քաղաքապետ,
այս ասում, այս ձելես պատերը բաները, որին վրա հարձակվում եք, վախենում եք, որ ես դնեմ իմ թեկնածնը Գյումրու քաղաքապետի ու անձնեմ, որովհետև սոցարձումներ եք անում, այս 100 տարի է, գիտեք, որ իմ ռեցինքը չի պակասում, իշկան դնում եմ ասում, դրա համար էլ ես հարձակվում